Para pomeriť? Hapeč. Ինչ բայ։ Վախենում եմ, պա։ Չէ, մի վախեցի։ Ես հաստատ սխալվելու եմ։ Ախր Սեմ առաջին մեծ համերգն է բեմի վրա։ Մի վախեցի։ Բայց դրանից հետո հավատա ինձ, ամբողջ կյանքում հիշելու ես այդ օրը։ Չգիտեմ, ինձ թվում է սա իմ վերջն է։ Դե չի ասեցի, ամեն ինչ լավ կլինի։ Իսկ ով կտանը։ Ճիշտ է, մանենք են եկել։ Գնանք բարևենք։ Համել համերգին հարավիրեմ։ Իսկ հիմա պատրաստվիր, մի շատ գեղեցիկ նվեր պետք է ստանաս ամուսնուդ կողմից։ Բայց ինչի համար, իմ ծննդյան օրը չի։ Խնդրեմ, հետո ասում եք։ Հիմա նա ամեն ինչ պետք է անի, որ քո սիրտը շահի։ Դենել, մաման այդ բան գիտի, որ ասում է։ Լավ, դե դեպքում կսպասենք։ Բոլորին բարևներ։ Բարև։ Ինչպես եք։ Արդեն շատ լավ ենք, Ավետիս ջան, ուղղակի հիանալի։ Մանե ջան, ինձ համար շատ հաճելի կլինի, եթե դու էլ ամուսնդ հետ ներկա լինես իմ համերգին։ Մեծ հաճույքով։ Իսկ երբ է համերգը։ Շաբաթ օրը։ Անպայման կգանք։ Շատ ուրախ կլինեմ։ Ես արդեն բոլորին հրավիրել եմ։ Նոնան, Վարդանը, ջեջ Ազնիվը, բոլորը գալու են։ Օ, փաստորեն ամբողջ տունը լինելու է։ Դե ինչպես հասկացանք։ Գնանք։ Նելի ինչը դուրը չեկա, որն ունենք էլ անգալու։ Ես գիտեի ձեր մեջ բոլոր տարաձայնությունները արդեն լուծված են։ Չէ, ինչի եք ես թվում, որ մեր միջև պետք է խնդիրներ լինեին։ Դու հանգիստ կարող ես հրավիրել քո սիրելի և հարազատ տան աշխատողներին։ Շատ ուրախ եմ։ Լիլի ջան, հանգիստ եղի, մենք բոլորս էլ անպայման կգանք։ Ինչ ես եկել։ Իսկ ես կարծում եմ, որ դու դաստիարակված տղա ես, առաջինը կբարև ես։ Բարև։ Լավ է։ Վատ էլ չի։ Բարև։ Լսում եմ։ Ինչի զանգերից չես պատասխանում, Նարեկ։ Որտև հավես չունեմ գրվելու խանդիտ պատճառով։ Իսկ եթե ասեմ, որ հասկացել եմ սխալես, ինչ որ բան կփոխվի։ Նարքեզ անհասկացողի տեղ մի դեր։ Գիտեմ, որ դու էլ ես առանց ինձ տխրում։ Ասա, որ կարոտում ես։ Դու ես հետևում, ես թե մարդ ես վարձևոր հետևի։ Հետևում։ Չէ, ուղղակի ընկերուհիս էր քեզ ակումբում տեսել, ոնց ես տխուր խմում։ Ես արդեն դասից ուշանում եմ։ Ես քեզ կսպասեմ։ Երկար է սպասելու։ Ճիշտ ես, ես ավելի լավ գնամ ու երեկոյան կհանդիպենք։ Զբաղված եմ Իրիգունա։ Դու գոնե շաբաթ օրվա համար բացում չունես։ Լիլիթի համերգն է, հաջող։ Մնացել է փողոցի անտուններին էլ իր համերգին հրավիրի ու վերջ։ Լիլիթը արդեն չափից դուս է վրա ազդում։ Լավ, մամ, ես դա չասեցի, որ դու մի քանի բան էլ դրա վրա ավելացնես։ Ինչի՞։ Ես հենց ամենասկզբից էլ ասել եմ, որ նա ուրիշ սորտ է։ Նարեկը լավ էլ անունը դրել է, վհուկ։ Այդու հենց սրանից պետք է զգուշանաս, թե չեն կելես հավաքարարների հետևից։ Մամ, ինչքան է սիրում մարդկանց թույլ տեղը տրորել։ Հասկացանք, որ քույրը չվստահի նրան ու զգուշանա։
Նրա այդ գառնուկի հայացքի տակ վայ, էլ դու սուս։ Քո կարծիքով ինքը միամիտ ասեց, հա, որ տան աշխատողներին էլ հրավիրել։ Ոչ, դա նա հատուկ արեց։ Անխելք։ Ես նոր չեմ ծնվել ու շատ լավ հասկանում եմ, թե ինչ վտանգավոր զենքը ամեղ ձևանալը։ Իսկ նա շատ լավ տիրապետում է դրան։ Մամ դեռ 18 տարեկան նա չկա, երեխա է, իսկ դու հրեշ սարքեցիր։ Իսկ եթե դու ցույց տաս, որ սիրում ես, ինքն էլ փոխադարձ քեզ կսիրի ու կվստահի։ Ինչպես ասում են, խմորը ինչ ձև տաս կընթունի։ Չգիտեմ, պիտի փորձեմ։ Կապրենք, կտեսնենք։ Խանգարում։ Չէ, չէ, պապ ջան, արի, ինչ է եղել։ Ես ուզում եմ խոսել քեզ հետ։ Ես գիտեմ, որ այս համերգը քեզ համար շատ կարևոր է, չէ՞։ Այո։ Կնշանակի շատ կարևոր է նաև, ովքեր են լինելու քո հյուրերը։ Ես շատ հավանեցի աղջիկս, շատ ասազում։ Բարո Մաշուս, Նունե ջան։ Քեզ դուր եկավ։ Այո, իսկականից քեզ շատ ասազում։ Հիմա պատտվի։ Պատտի շորը պատտի։ Քո գեղեցկությանը ամեն ինչ էլ սազում է, սիրունս ավելի լավերը հագնես, բալես։ Ապրես մամ ջան։ Ես հիմա այդ չեմ մամա, չի որ լիլիթի համերգին գնել։ Կոշիկներդ բերցուց դուր Վարդանին։ Հիմա Արդեն գլուխը տարա, չէ։ Չէ, ոչ, բեր նայ։ Բեր։ Գնաց։ Չես ուզում հանգստանալ։ Չէ, նոր սկսեցի նկարել։ Մի քիչ հետո։ Ես ուզում եմ, որ դու իմանաս։ Նունեն չի գա համերգին, ես խոսեցի Լիլիթի հետ։ Ես ուզում եմ, որ դու հանգիստ լինես։ Բայց ինչի ես նման բան արել։ Ինչի ես Լիլիթին ասել, նա հիմա կմտածի, որ ես եմ քեզ դա խնդրել։ Ու նորից կսկսի չվստահել ինձ։ Չէ, նման բան չի կարող լինել։ Ինքը շատ լավ հասկացավ իրավիճակը։ Դե ես չէի կարող նեղացած մնալ ինչ-որ աղջկան կիրթ արարքից, բայց… Դեպքում շնորհակալ եմ, որ մտածել ես իմ մասին։ Վարդան, դու ես չեմ կստանել Լիլիթի համերգին։
ես իմ չոֆերը ոնց ասեն, դենց էլ կանեն։ Հա, բա ի՞նչ, Հովարդանի ձեռը չի, մեզ ինչ ասեն, մենք էլ պիտի անենք։ Լիլիթ ջան, էդ ի՞նչ ես տխուր։ Ես նոր մի վատ նորություն եմ իմացել, բայց չգիտեմ էլ ոնց ասեմ։ Լիլիթ ինչ ա եղել։ Ես չգիտեի ինձ, հենց նոր զանգեցին, զգուշացրեցին, որ ես չեմ կարող շատ մարդկանց հրավիրել, որ դահլիճը փոքր լինելու, վախենում են, որ մարդիկ ոտքի վրա կանգնած մնան։ Վայ, Լիլիթ ջան, ոնց վախեցա, ես էլ կարծեցի ինչ-որ բան ա եղել։ Շատ անհարմար բան ստացվեց, ես շատ էի ուզում, որ դուք բոլորդ էլ գայիք, բայց ես չգիտեի սրա մասին, կներեք ինձ։ Ոչինչ, Լիլիթ ջան, մենք մի ուրիշ անգամ կգանք, մի նեղվի դու։ Հա, ոչինչ, Լիլիթ ջան, մենք էլ ես անգամ չենք։ Չէ, դու կգաս, բա մեզով ատանելու։ Խնդրում եմ, կներեք ինձ, էլի սա իմ մեղքնա ու ես մի անգամից ոգևորվել էի, բայց ես շատ շատ էի ուզում, որ դուք գայիք, լսեիք իմ նվագը։ Չի լինում, չի լինում, ոչինչ, մի մտածի, աղջիկ ջան, մենք միշտ լսում ենք քո նվագը, ոչինչ, մի ուրիշ անգամ։ Չեք նեղանում ինձ։ Չէ, ինչ ես ասում, Լիլիթ ջան, ոչինչ, գնա պարապի, մենք մի ուրիշ անգամ կգանք քո համերգին։ Կներեք ինձ։ Ոչինչ։ Նել ինչ ուզեց, որ մենք գնանք։ Նոն է։ Ամոթ իրեն։ Նոն է։ Նոն է։ Գնանք իարդ խեսնես տեստը։ Փոշմանել եմ։ Ոս փոշմանել եմ։ Ես ախ գործերս թողեկել եմ, որ դու փոշմանես։ Ապրես, մի կերպ լավության տակից դուրս կգամ։ Հալի իզնայի, իզնայի, ինչ ա եղել։ Ես այսօր ստիպված էի սուտ խոսել։ Թողտանը, ես աշխարհը սուտն ա պտտում, դրա համար վատ չեն զգում։ Գնա, խնդրում եմ, քո հետ խոսել չի լինում։ Լավ, լավ, մի լավը, սկսի։ Ես ստիպված էի Նունեին ու Ազնիվին ասել, որ չգան համերգիս, որովհետև պապան խնդրեց։ Պապան։ Այն դեպքից հետո նա մտածում է, որ Նելի դուրը չի գա, եթե Նունեն էլ գա։ Կարար լիտես բան։ Բայց մի հատ մտի իմ դրության մեջ, ես ամոթից գետինն էի մտել։ Հասկանում, բայց դու ամեն դեպքում պապան ճիշտ արել։ Նպատկացնում ես Նելի վիճակը, եթե ունեն գար, չքան ավիդնի կլներ։ Տեսնում եմ դու առիթ, բայց չես թողում Նելիդ պաշտպանելու։ Լսի, հիմա դու քեզ դիր, Նելիդ եղել, լավ։ Հիշում ես ինչքան ա բամբասել Նելի առնից, ինչ էր ա խոսացել, հիշում ես։ Լավ, հասկացա, այս թեման փակված։ Վսյո, արի, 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 մի առաջ։ Բոլորի համար տեղ կար, իմ Նունեիս համար տեղ չկար, հա՞։
Լավ էլի Այգնիկ, մի բարթացրու Հիմա էլ ես նոր երգն եմ լսելու մի ամիս։ Անգամ Սիրամարգի Կարինեի համար տեղ կար, մեզ համար տեղ չկար։ Նա գնալու է, որ Նվարդին բռնի չընկնի։ Նվարդը ոտի վրա հազիվա չէ կանգնում։ Այսինքն Նվարդի հենակն է էլի լինելու։ Հա, դու բոլորին արդարացրու։ Չէին ուզում հենց սկզբից թող չհրավիրեին։ Նունեիս հոգեկանը խառնվեց իրար։ Բա որ ասում ես, ստեղից գնանք նեղանում ես։ Հիմա որնա ճիշտ է։ Քեզ էլ հենց բան ենք ասում, ասում ես գնանք ստեղից։ Բա ինչ անենք Այգնի։ Ինչ պետք է անես։ Մի հատ նստի, մտածի, քցի բռնի, թե ինչի սենց ամեն ինչը փոխվեց։ Դու չգիտես, բայց ես գիտեմ։ Հենց Ավետիս ամուսնացավ, այս տանը ամեն ինչ փոխվեց։ Կարո՞ղ քո հերսից այդ մարդը չամուսնանար։ Թող ամուսնանար, բայց ոչ այդ անսիրտի հետ։ Վայ չէ, ես կնաշեմ, թողեք ինձ հանգիստ։ Հարսեն, քեզ ինչ ա եղել։ Ոչ մի բան, ինչ պիտի լինի։ Դու էլ հեռախոսից զանգերին պատասխանի։ Ես անձամբ զանգերը չեմ պատասխանի։ Դու ես կպատասխանի։ Փախար քննելու, կինոնայողից տեսեք։ Բագաժկերով կինո են այն։ Կարո՞ս ապացուցին։ Ո՞վ կինոն է պատմեմ։ Լավ, Արսեն, ճիշտ է ասում, դու գնա արդեն պարկեր ուշա։ Պատու չես գալիս։ Դու գնա, ես էլ ֆիլմը վերջանա, ես էլ կգամ։ Դե լավ, բարեգիշի ախպերություն, ես գոլորշիացա։ Հրեսնորա խոսալու նայի։ Բայց դու ես սովարացրել։ Ու ամենամոտիկ ընկերնա չէ, ինչ ես ճղենանում։ Կողը Գարասկոպը ոց ես։ Ոչ, քո նման Կարիճը։ Թույնը թույնից հեռու չին գնում։ Ասում ես, Մայի հետ չես խոսում։ Ասում ես, ում համար էր նվեր ուզում առնել։ Մորքուրի, ես համերգի համար նա իմ հետ ավասար տանջվեց, ու ես ուզում իր համար մի լավ բան անեի։ Կգաս հետս վաղը։ Վաղը, վաղը դասի եմ, հետո Կինովարդին պիտի տանեմ տրենաժոր, չգիտեմ ու հասցնեմ կգնանք։ Լավ, շատ մի կոտորի քեզ, ես մի բան կմտածեմ։ Գրողի ծոցը։ Այ։ Ահ։ Հետեցի, աղոց չէ իմ ուղրձվել։ Հետա թեթի բարդություն հարա։ Դու ավելի լավը գնամ ամայի մոտ, տես որ մարզի չէ շատ չէ ծարլաբերնի։ Անդոսաց։ Շատ լավ է, շատ լավ։ Նարեք, ձեր մի ավր։ Ուր եմ ասում, կես կանչում են ընդեղ։ Ինձ։ Լերտով ես կալ Վստահ եք ինձ։ Հույսով եմ առածից չեք տխրի։ Նարեկ, լավ չի, ինչ ես բախտից կարգցում։ Գեղեցիկ անեք, միատ մեղք ունեն, թույլ-թույլ, իրանք չպիտի թույլ տամ, որ ես իրանց խանդեմ։ Բայց լավ է, որ դու ես եկել հետս, թե չէ Նարեկը
Գլուխը ստանելու էր, արագացրու հա արագացրու։ Մի արագացրու, արագացրու։ Ես եթե լույս նարեկը կարևոր գործեր ուներ։ Ու ինչ ես որոշում գնել։ Ճիշտ ասած չի գիտեմ, վզնոց կամ ականջողեր, ինչ-որ մի նորաձև բան եմ ուզում, որ ամեն օր կարողանա գրել ու միս չմոռանա, ոնց են ձեռքը տանջվել։ Դե հանգիստ ընտրի, այստեղ ուզածը հաստատ կգտնես։ Նելիի վզնուսները ես լավ ծերծել։ Շատ է դրկիր բանիստում։ Նարեկ, հերիկա ինձ տանջես, արի ընդմիջում անենք, հոգնեցի։ Ջուր կխմ եք։ Հա, կարել եմ։ Գնամ են մյուս չեմպիոն են դրամ կնեմ։ Հե, ոնց է։ Կոգրես։ Իրուխ հետ բարձր պայմանակ, այս ենց, գիտեր ու մկան նազրքում։ Այ։ Լավ նարեք հերիկա, դու ողջ առողջ եմ ուզում վերադառնեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ, դուք։ Լավ։ Հետաքրքիր հարաբերություններ ունեք։ Էլ միա։ Ուծե մոտենայիր։ Ինչ է լավ մարմին ունի։ Վատը չի։ Ես էր ինգեր ու տարով արգերստը։ Բերի մորացր ես որ ես տարով արգերստը։ Ինչ անհարմար բան ստացվեց։ Նար ջան, մի խնում է իրար։ Ես կո բարեկամների մտ խանդի տեսարաններ հաստատ չեմ սարկելու, հանգիստ է։ Ահագին փոփել չեմ ճանաչում։ Ես էլ ամքեզ ինչ որ սկսել նոր ճանաչել։ Լավ, այս միջավ այստեղս գոհ եմ, ավաս չկա պակա։ Հաջող։ Նարեկ, մենք արդեն գնում ենք։ Հայ գարեկա։ Կարծում եմ մամայի համար այսօր այսքանը բավական էր, պետք չի շատ ծանրաբեռնել։ Լավ, դու գնա ընկերոդ մոտ, մենք կգնանք։ Ես այսօր համերգի եմ հրավիրված, իսկ դուք։ Գնահատում եմ հումորդ։
Մարգոր։ Ես ինչ սիրուն ես։ Լավ էլ մի չապազանցրու։ Չի հավատում։ Այսօր մի տեսակ ուրիշ ձև ես գեղեցկացել։ Այս ամեն ինչը քո պատվին։ Ուր էիր, ինչ էիր անում։ Որոշել եմ մի քիչ մանգալ հանգստանալ։ Պարապել ենք։ Չէ, արդեն դահլիճում ես, Էրիկա, պարապես։ Հիմա պիտի հանգստանաս ու հավաքվես։ Մազերդ ես պիտի հավաքեմ, թե ինձ հետ կգաս գեղեցկության սրա։ Չէ, նվարդի Վարսավիրը կգաս տեղ կսարքի։ Չեմ ուզում ժամանակս ես կորցնեմ։ Մորքուրն ինձ վախենում, որ պատկերացնում եմ դահլիճում այդքան մարդ կլինի, ծնկներս դողում են։ Այդպես չի կարելի, հավաքի քեզ։ Հավաքի քեզ ու մտածի մենակ համերգիտ մասին։ Կենտրոնացի մենակ նվագիտ վրա։ Եթե այսպես անես, ամեն ինչ կփչացնես։ Ափսոս չի ես քան պարապել ենք։ Հավաքի քեզ։ Լավ։ Հուսով եմ։ Ես շատ կուզենայի, որ դու հիմա կողքիս լինեիր։ Բայց ցավոք, քո փոխարեն ուրիշ մեկն է։ Շատ կուզեի, որ հիմա նա մեզ հետ լիներ։ Ես տենց նայում։ Ուղակի հիանում եմ։ Իմի ջալուզ, ես մորացել եք, ես մի բան պետք ցույց տամ։ Պապ, պապ, գիտես չէ, Լիլիթը էլի լացում ա։ Ինչի է լացում։ Չգիտեմ, երևի համերգի համար ա վախենում։ Գնանք տեսնա։ Իսկ հիմա պատրաստվի, մի շատ գեղեցիկ նվեր պետք է ստանաս ամուսնուդ կողմից։ Սաղջիկը նորից բոլորս իրար գլխի ա համակել։ Դու ինչ ես անում էստեղ։ Վախեցրիր։ Հավատիսյանը կնկալն էի նայում։ Ես մերակի մեռնելու օրը չգիտեմ։ Շատ ճաշակով։ Ուզում էր նվիրել են Լիլիթի մոտ կնած կանչեց։ Ման, բայց դու սրա մասին ոչ մի բան չգիտես։ Երեխա եմ ինչա։ Շատ լավ, տեսքս ոնց է։ Ավարի գնանք, սիրտս արդեն նեղվում ա, զուգվել զարդարվել, մադամին ենք սպասում։ Սարսափելի ոչինչ չկա։ Դահլիճում նստած մարդիկ էլ քո թշնամիները չեն, այլ քո բարեկամները, ու քեզ հավատում են, իսկ դու։ Մի հուզվի, ամեն ինչ լավ կլինի։ Պապ, վերջ, իջնում ենք ներքև, բոլորը մեզ են սպասում։ Ամոր քորի նվերը։ Սենյակում, ես հիմա վերցնում կամ։ Սուր եմ ընգել, մամա ջան։ Ուաու, տիկին Հասմիկ։ Վի մինյա պարեզիլի վսամայի սերծը։ Սուր եմ ընգել։
Հա կարող եք դես մենակ կոնկերույնեն եմ վերջ։ Հայձավետ նայք իշտ տրախտ ենք ենգել։ Այդ ու լեզու ունես է նարեք։ Բա, արի հիմա։ Հիմա, ուշադրություն, էսօր մեր աստղը լիլիտ։ Բայց այդ աստղը երբեք չեր փայլի, եթե չլիներ։ Եթե չլիներ, հիասքան չասեմ։ Պապ, սպասեմ, ես կասեմ։ Ուհ, ու, մորքուր, մենք պատրաստել ենք ես համար մի փոքր նվեր։ Բացի, բացի, դու իմ հետ հավասար տանջվել ես և սա ուղղակի ոչ։ Նելի ջան, քեզանից էլ եմ շատ շնորհակալ։ Ինչ է էլ? Չգիտեմ, մի տեսակ ես օր անհանգիստ է։ Երևի ոգևորվել է, սպարում է։
Նուն ջան, հանգստ։ Հանգստ, հանգստ։ Պաստորին այսօր վանից դու մեր աստղն ես, ճիշտ է, մինչև ես այդքան է քեզանից բան չէր ներկայացնում, բայց այսօր վանից ոնց ենք այդ խոսալու չգիտեմ։ Դե իմացի։ Անե ջան, ես դուր եկա։ Շատ։ Մենակ իրան չէ, տա խոսել։ Անե ջան, մի տեսակ ես, վատ ես, ոնք ես։ Հա, մի քիչ լավ չեմ։ Վարդանին ու Կարինեին ուղարկում ենք տուն։ Դուք էլ միասին գնացեք։ Իսկ դու քեզ լավ ես, ու կարող ես մնալ։ Չքան ժամանակ է տնից դուրս չեմ եկել։ Ես էս արդ բաց չեմ թողնի, ինչ էլ լինի, ես տուն գնացողը չեմ։ Դե ուրեմն գնում ենք երեկոն շարունակելու։ Ավետիս ռեստորանում սեղան է պատվիրել։ Գնանք։ Ես ծաղիկները տալ մեքենայի մեջ։ Իսկ Վարդան, ինչի՞ չէ շնորհավորում ինձ։ Դե ուղղակի ինձ ձեռք չասա։ Շնորհավորում։ Քեզ իսկականից դուր եկավ։ Շատ։ Ամը դու այսօր շատ լավ ես։ Շնորհակալ։ Ձեր խանամ ինձ։ Ավելի լավ կլինի գնանք էստեղից։ Չէ, ես այսօր պետք է խմեմ խնամուս հետ։ Մանե, դու մի հատ նստի։ Մանե, ինչ եք զարմացած նա, կարծես նոր հարություն առա։ Դու մտածում եք, որ ես մահացել եմ, բայց ես կենթանի եմ, ուտեսքս էլ ցնցող է։ Դու էլ ես, հա, ստեղ։ Ձեր նոր տան բացումն եք անում։ Ինչ կա, որ շնորհավոր լինի, խերով տուն լինի, քո նոր տան կենացը, Գայանե ջան։ Ապրես, շատ ապրես, Վարդ, քեզ հետ գործարքի մեջ մտնելը շատ լավ էր, ապրես։ Ես դեռ չեմ վերջացրել իմ գործարքները քեզ հետ։ Պապ, ինչ ես անում։ Չի համարձակվես։ Քեզ էլ առան, հա։ Մանեն լավ չի, ման։ Ինչ կան չեք։ Մանե։ Ինչ կան չեք։ Ուզում եք դիտել շարունակությունը։ www.shandtv.com